Ադրբեջանը Իրանին վերադարձրել Բեռնաթարների երկու վարորդներին, որոնք ձերբակալվել էին Հայաստանից Ղարաբաղ մտնելու փորձի ժամանակ, հայտարարել է Ադրբեջանի պետական ռազմային կոմիտեն։ Ադրբեջանի Հանրապետությունը, ելնելով հումանիզմի, փոխադարձ հարգանքի եւ բարի դրացիության սկզբունքներից, ու ցուցաբերելով բարի կամք, համաձայն համապատասխան պայմանավորվածության օկտեմբերի 21-ի առավոտյան Իրանին վերադարձրեց այդ երկու քաղաքացու, ասված է հաղորդագրությունում։ Գերատեսչությունը նշում է, որ իրանցի վարորդները վերման են յենթարկվել Ադրբեջանի մաքսային սահմանով մաքսանենգ ճանապարով ապրանքներ տեղափոխելու, ինչպես նաև երկրի պետական սահման առանց փաստաթղթերի հատելու եւ անցագետերը շրջանցելու համար։ Նախորդին իրանական Մեհր Զորատական Գործակալությունը հաղորդել էր, որ Իրանի տրանսպորտի եւ քաղաքացինության նախարարության համապատասխան վարչությունը երկրի վերնափոխアドրող ընկերություններին գրավոր կարգադրություններ ուղարկել իրանցի վարորդներին եւ քաղաքացիներին հորդորելով Հայաստանի կողմից մուտք չգործել չկ ադրբեջանական տարածք համարվող Լաչին եւ Լեռնային Ղարաբաղ։ Միևնույն ժամանակ իրանական միջազգային բերնափոխադրող ընկերություներին խորհուրդ է տրվել Ղարաբաղի հայկական mass-ում առևտրային գործունեություն չծավալել։ Սեպտեմբերի 12-ին Գորիս-Կապան միջպետական ճանապարհի որոտանի հարավածում Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Այվազլի բնակավայրի մոտ ադրբեջանական ոստիկանությունը նոր հսկիչ կետեր հիմնել սկսելով կանգնեսնել եւ ստուգել իրանական բեռները հայաստան տեղափոխող վարորդներին նաեւ նրանցից ճանապարհային դուրք պահանջել։ Արդյունքում սեպտեմբերի 15-ին երկու իրանցի վարորդ ձերփակալվել էին ադրբեջանի իրավապահ մարմինների կողմից։ Այս միջադեպը լարվածության պատճառ էր դարձել Իրանա-ադրբեջանական հարաբերություններում Ադրբեջանի պետական մաքսային կոմիտեն հայտարարել էր որ իրենց տարածքով անցնող իրանական բեռնատարերից մաքսային վճար պահանջելը համապատասխանում է երկրի կանոնադրությանը Իրանի արտգործնախարարությունը հայտարարել էր թե Թեհրանը հարգում է, է հարևան երկրների տարածքային ամբողջականությունը նաև հույսեր հայտնել որ ձերբակալված երկու իրանցի վարորդներ անհապաղ ազատ կարձակվեն գրքերը լավելի բորբոքվեցին, երբ Իրանի գերագույն հոգևոր արաչնորթը, ապա նաև երկրի արդղորձ նախարարը հայտարարեցին, թե չեն հանդուրժի սիոնիստների եւ ահաբեկիչների ներկայությունը իրենց սահմանների անմիջական հարևանությամբ։ Ի պատասխան Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը զգուշացրել է Իրանին չխառնվել իրենց ներքին գործերին։ Թեհրանից եւ Բաքվից հնչող փոխադարձ մեղադրանքներն ու սպառնալիքները ուղղεκցվել էին նաեւ լայնածավալ զորավարժությունով միмян սահմանների մոտ։ Համակային վարժակետն ից հետո այսօր առավոտյան Իրանի ռազմաօթային ուժերն են մասշտաբային զորավարություններ սկսել։ Երկու հարևանների միջև առաջացած լարվածությանը ուշադրությամբ հետևում են տարածաշրջանի միուս երկրները։ Թուրքիայի նախագահ Թայպերտողանը այսօր հայտարարել է, թե չի կիսում այն կարծիքը, որ Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունների սրացումը կարող է զինված բախման վերաճել։ Իրանը Ադրբեջանի դիրքի դառնալու Իսրայելի հետ Բաքվի հարաբերությունների պատճառով Իրանում Ադրբեջանի բնակցության ներկայությունը անհերքելի է։ Եվ այս հանգամանքը իհարկե մտածելու տեղիք է տալիս, ամենից այդքան հեշտ չէ։ Սա ցխալ մտածում եկար, ես կարծում եմ, որ Իրանի նոր ղեկավարությունը չի շարունակի նույն սխալը։ Մուդիջինը չէ տվե все вопросы в отношении этих двух близких Руսաստաննեվաս հույսունի, որ Բաքուն ու Թեհրանը ցակհացակացությունները կարող են հարթել դիվանագիտական ճանապարով։ Именно таким путём преодолеваться даже разногласия в духе добрососедства. А со своей стороны мы предпринимаем усилия, направленные на разблокирование Москва, но это вооканoren handes e galis Irani ev Azerbayjani michev sahmanayin larvatsyan navasman oktin. Айсօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան. ռեգիոնը, к лучше, разумеется, Ирану.